Բարև ձեզ։ Հիմա ունե Արություն Գրիգորյանը։ Մեր դասընթացները նվիրված են լինելու վեբ ծրագրավորմանը։ Միշտ դասընթացին առադառնալը կցանկանայի նշել, որ շատերը համարում են այն բարդ եւ անհասանելի մասնագիտություն, ինչի համար համարձակություն չեն ունենում ուսումնասիրել։ Թեև շատ մեծ ցանկություն կա ինքնուրույն ստեղծելու կայքեր։ Իրականում այն ավելի հեշտ է եւ դուք դրանում կհամոզվեք առաջի երկու դասերից հետո։ Մեր դասընթացները բաղկացած են լինելու 15 մասից, որոնց ընթացքում դուք կստանաք բավարար գիտելիքներ HTML եւ CSS-ի մասին, որոնք էլ իրենց հերթին հանդիսանում են վեբ ծրագրավորման հիմքը։ Դասընթացների արդյունքում դուք կարողանաք նախագծել կայքի կառուցվածքը, ծանոթանալ կայքերի տարատեսակներին, կայքի ստեղծման համար անհրաժեշտ ծրագրերին, կիմանաք, թե ինչպես է աշխատում կայքն ինտերնետում, կսովորեք HTML կոդը, աշխատել տեքստերի հետ, ինչպես ապահովել ընթերնելիությունը, տեքստի վերնագրեր, ենթավերնագրեր, աշխատել կայքի նկարների, ֆոնի եւ դրանց գույների հետ, ինչպես նաեւ կստանաք այլ արժեքավոր գիտելիքներ։ Դե ինչ, ձեզ հետաքրքրեց այս ամենը, ուրեմն սկսենք։ Այսօր մենք սկսելու ենք իրար հետ ուսումնասիրել վեբ ծրագրավորման հիմքը հանդիսացող HTML լեզուն։ Մինչ HTML լեզվին առադառնալը մի փոքր առադառնանք, թե ինչ է իրանից ներկայացնում վեբ կայքը, ոնց է այն աշխատում եւ ինչպես է օգտատերը տեսնում ընդհանրապես կայքի պարունակությունը։ Մեր դիմաց բացված է նկար, որում ցույց է տրվում ուղություններ, տեսնում եք, 4 պատկեր են նկարված։ Ուրեմն առաջի պատկերը դա մեր բրաուզերն է, ձեզ ավելի ծանոթ կլինի անվանումներով ասել Google Chrome, Mozilla, Opera, Internet Explorer եւ այլն։ Երկրորդ պատկերը, որ տեսնում եք, վերևում գրված է DNS, դա դեռևս կարող եք պատկերացնել ինչ որ համակարգիչ, որտեղ գտնվում է ինֆորմացիա։ Երրորդ պատկերը դա գլոբալ ցանցն է, ինտերնետը, եւ չորրորդը այն մեկ այլ համակարգիչը, որի վրա գտնվում է կայքը, որին մենք հասցեն հավաքել ենք եւ ցանկանում ենք տեսնել։ DNS սերվերը, որի մասին նշեցի, այդ նույն երկրորդ պատկերը իրենից ներկայացնում է ինֆորմացիա, որը բաղկացած է երկու դաշտից։ Առաջին դաշտում նշվում է այն կայքի անվանումը, որ մենք հավաքում ենք բրաուզերում տեսնելու համար, եւ երկրորդ դաշտում պահվում է ինչ-որ ունիկալ IP հասցե, որի միջոցով էլ հենց գլոբալ ցանցում պետք է բրաուզերը գտնի այդ կայքը եւ պատկերին մեզ արդեն։ DNS սերվերից հետո ուղղորդվելով գլոբալ ցանց արդեն դիմում է այն համակարգչին, որը սպասարկում է տվյալ ունիկալ IP հասցեն, եւ արդեն մեզ բրաուզերում արտապատկերում կայքը, որին մենք դիմել ենք։ HTML-ը ծրագրավորման լեզու չէ։ Իր հապավումը բացվում է Hypertext Markup Language։ Ես հատուկ եմ նշում անգլերեն տարբերակով, որովհետեւ դասերի ընթացքում մենք օգտագործենք տերմիններ անգլերեն տարբերակով եւ չենք փորձի դրանք թարգմանել հայերենով։ Մի փոքր այն մասին, թե ինչի համար է կոչվում Hypertext Markup Language։ Hypertext, որովհետեւ այն հնարավորություն է ընձեռում ունենալ հղումներ մի դոկումենտից դեպի մեկ այլ դոկումենտ կամ նույնիսկ մեկ այլ կայք։ Markup, որովհետեւ HTML-ի միջոցով է կառուցվում եւ գծագրվում էջերի պարունակությունները։ Դասի ընթացքում մենք օգտվելու ենք Google Chrome browser-ից, որը ուղղակի մեծ հնարավորություն է մեզ տալիս թե մեր սխալները նկատելու, թե հետագա աշխատանքները ավելի հեշտացնելու համար։ Որպես օրինակ ցույց տամ ինչ որ կայքի HTML կոդը, բացենք բրաուզերը, հավաքենք ինչ որ կայքի հասցե, օրինակ crossroad.com։ Երբ որ աչք կլիկ անենք edge-ի վրա, մենք տեսնենք ցուցակ, որից մենք օգտվելու ենք։ Հետագայում ամենակարևորներից մեկը, որ հիմա մեզ պետք է գալու, ամենաներքևի տողում տեսնում եք inspect element։ Սխմելուց հետո մեր դիմաց բացվում է նմանատիպ կոդի պարունակություն, որը սկզբից մեզ իհարկե անհասկանալի կարող է թվալ։ Մենք կարող ենք նաև ավելի խոշոր պլանով տեսնել այս կոդի պարունակությունը սխմելով Ctrl+U կոմբինացիան։ Տեսնում ենք նրա երկարությունը, առաջի հերթին մեզ կարող է սա դժվար թվալ, չպատկերացնենք, թե ինչպես է այս ամենը գրվել, սակայն իրականում այն շատ հեշտ է եւ դուք կհամոզվեք հետագա դասընթացների ընթացքում։ Անցնենք առաջ։ Նախ առադառնանք այն ծրագրերին, որոնցից մենք օգտվելու ենք դասերի ընթացքում, դրանցից ամենակարևորը Notepad++ ծրագիրն է։ Եկեք փորձենք ներբեռնել այդ ծրագիրը ինտերնետի միջոցով։ Հավաքենք Notepad++
հույս ունենալով, որ Google-ը մեզ կօգնի այդ հարցում։ Հենց առաջի հարցումը տեսնում եք Notepad++-ի օֆիցիալ կայքը։ Կայքը բացելուց հետո հենց մեջտեղում տեսնում ենք download, սեղմենք download կոճակի վրա, ներբեռնենք համակարգչի մեջ։ Ինչու հենց Notepad++, որովհետև այս ծրագիրը անվճար է և մենք կարող ենք շատ հանգիստ օգտվել նրանից։ Ներբեռնելուց հետո եկեք փորձենք միասին install անենք ծրագիրը։ Ծրագիրը install անելուց հետո եկեք միաժամանակ նաև պատրաստենք հենց այն առաջի ֆայլը, որի մեջ հենց մենք կատարելու ենք մեր առաջի գրառումները։ Desktop-ի վրա եկեք սարքենք նոր ֆայլ, սեղմենք new text document։ Տեսնում եք նույնիսկ, որ իմ համակարգչի վրա դեռևս ցույց չի տալիս ֆայլի տիպը, եւ նույն խնդիրը կարող է առաջանա ձեր մոտ նոր Windows-ը install անելուց։ Եկեք միաժամանակ նաև ցույց տամ, թե ինչպես այդ խնդրից ձերբազատվել, որպեսզի մեր հետագա աշխատանքը ավելի հեշտ ընթանա։ Բացում եք ցանկացած folder, վերևի հատվածում տեսնում եք organize բառը, սեղմենք նրա վրա։ Folder and search options, view, hide extensions for known file types, հանում ենք նրա վրայից նշումը, սեղմում okay։ Եվ արդեն մեր համակարգչում բոլոր ֆայլերի տիպերը մեր աչքի առաջ կլինեն։ Տեսնում եք մեր սարքած նոր ֆայլը, նրա անվանումը Windows-ը ավտոմատ դրել է new text document, փոխենք այն անվանումը, պայմանականորեն նշենք index, իսկ տիպը դարձնենք HTML։ Yes։ Ահա եւ պատրաստ է մեր այն ֆայլը, որի վրա կատարելու ենք մեր առաջին գրառումները։ Եկեք բացենք այդ ֆայլը մեր ծրագրի միջոցով Notepad++-ի, տեսնում եք երկրորդ օղում արդեն հայտնվել է Edit with Notepad։ Սեղմենք։ Եվ տեսնում ենք դատարկ պարունակություն իհարկե նոր ստեղծած ֆայլում։ HTML document-ը, ինչպես եւ մնացած բոլոր document-ները, ունեն իրենց վերսիաները։ Տվյալ վերսիաները տեսնում եք ձեր էկրանին, ես առանձին ֆայլի մեջ փորձել եմ գրառել հանդիպած doctype-ի տեսակները, ամենավերևում նշված է հենց ամենակարճ գրառումը doctype HTML, հենց որից էլ մենք օգտվելու ենք։ Միջով այսօր շատ կայքերում հենց օգտագործվել են ֆայլերի հետևյալ վերսիաները, իսկ այժմ ակտիվ օգտագործվում է 5-րդ վերսիան, որից էլ մենք հենց կօգտվենք։ Տարբերությունների մասին այդ doctype-երի խոսանք հետագա դասընթացների ընթացքում։ Այժմ պատրաստի օրինակի վրա կտեսնենք HTML ֆայլի հենց սկզբնական պարունակությունը, որն էլ հենց մենք շարունակելու ենք լրացնել։ Սկսենք ամենավերևի տողից, հենց doctype-ի տիպն է նշված, որի մասին մի փոքր առաջ խոսում էինք։ Երկրորդ տողը HTML, տեսնում եք չակերտների մեջ նշված անվանումը, եւ նույն անվանումը կա նաեւ դոկումենտի ամենաներքևի հատվածում, որի դիմաց ուղղակի ավելացել է slash նշանը։ Բացի առաջի տողից, մնացած պարունակությունը մենք կանվանենք տեգեր։ Մեր ստեղծած ֆայլի մեջ եկեք սկսենք կատարել գրառումները, ոնց որ ասեցի արդեն HTML ֆայլը, նույնպես ոնց որ մնացած ֆայլերը ունեն իրենց դոկումենտի տիպը։ Գրենք այն նույն տիպը, որը օրինակի վրա տեսնում էինք, doctype HTML։ Երկրորդ օղից սկսած արդեն մեր բոլոր գրառումները կատարվեն համապատասխան HTML-ի սինտաքսիսի։ Իսկ ինչ է իրենից ներկայացնում սինտաքսիս բառը։ Սինտաքսիսը իրենից ներկայացնում է հատուկ գրելաձև կոնկրետ HTML-ի համար։ HTML-ի մնացած պարունակությունը իրենից ներկայացնում են տեգեր։ Ահա գրեմ տեգերից հենց ամենաառաջնային տեգը HTML։ Տեգը իրենից ներկայացնում է պարունակություն, որը սկսվում է չակերտով բացվող, տեսնում եք երկրորդ տողում, եւ վերջանում է փակող չակերտով, իր մեջի պարունակությունը կլինի մեր տեգի անվանումը։ Տեգերը լինում են երկու տիպի՝ տեգեր, որոնք իրենք իրենց փակում են, եւ տեգեր, որոնք որ ունեն հատուկ փակող տեգեր։ Նույն պարագայում հենց HTML-ը համապատասխանում է երկրորդ տիպին, այսինքն ունի նաեւ փակող տեգ։ Մենք հետագայում կծանոթանանք նաեւ այն տեգերի հետ, որոնք հենց իրենք իրենց փակում են։ Մնացած տեգերը HTML-ի ներառված են ունելու հենց HTML տեգի մեջ։ Գրենք երկու օրինակ՝ head, որը նույնպես ունի իր փակող տեգը, եւ body։ Արդեն իսկ պատրաստ օրինակի վրա եկեք փորձենք ուսումնասիրել ավելի մանրամասն այս տեգերի նշանակությունները։
Ինչու նշանակությունները, որտեվ իրականում HTML-ի մեջ բոլոր տեգերը առանձին-առանձին ունեն իրենց հատուկ նշանակությունը։ Տեսնում եք, head տեգի մեջ ներառված մեկ այլ պարունակություն։ Առաջի հենց տեգը անվանում է meta եւ մեկ բաց թողումից հետո շուտ տեքստ է ներառված, ավելի մանրամասն փոքր խոսանք այդ տեքստերի հենց մասին։ Առաջի անվանումը meta-ն, մենք արդեն գիտենք, որ դա տեգի անվանումն է։ Բաց թողած տեղից հետո տեսնում եք http equiv եւ հավասարը ճակերտների մեջ ինչ որ մի պարունակություն։ HTTP equiv-ը իհարկե ներկայացնում է attribute, հենց այդպես էլ մենք այն կանվանենք, տեգի attribute, որին տրված է արժեք, հավասարը ու ճակերտների միջի պարունակությունը content type։ Տեսնում եք մյուս attribute-ը, հենց content անվանումը, նրա պարունակությունը text HTML, charset UTF-8։ Իրականում այս տեգը նախատեսված է նրա համար, որպեսզի browser-ին հաղորդվի ինֆորմացիա, որ HTML-ի պարունակությունը պետք է կարդալ համաձայն UTF-8 ֆորմատի։ Մյուս տեգին առադառնանք meta, տեսնում եք նրա attribute-ը name, keywords, մյուս attribute-ը content եւ մեջը ինչ-որ ստորակետերով բառեր եմ ես ներառել, training HTML CSS։ Իրականում տվյալ տեգը նախատեսված է որոնման համակարգերին հավելյալ ինֆորմացիա տալու համար HTML document-ի մասին։ Keywords բառը հենց այդպես էլ իր իմաստին համապատասխան որոնման համակարգին հաղորդելու է, թե կոնկրետ ինչ կարևոր բառեր կա մեր HTML document-ի մեջ, որն էլ հենց որոնման համակարգը պետք է մտապահի եւ հետագայում օգտատիրոջը քնտրելու ժամանակ օգնի տվյալ բառերի միջոցով կայքը ավելի հասանելի դարձնելու համար։ Երրորդ տեգը տեսնում եք meta name description content my first lesson, նույնպես նախատեսված է որոնման համակարգերի համար։ Սա ուղղակի որպես հավելյալ ինֆորմացիա ես հատուկ գրառել եմ, որպեսզի հիշենք եւ տեսնելով տարբեր կայքերում իմանանք, թե ինչի համար է նախատեսված։ Եվ մյուս տեգը title my first lesson, title տեգի մեջ ներառված, սա միակ ինֆորմացիան է head տեգի մեջ, որը մենք տեսնելու ենք հենց browser-ում վերևի հատվածում։ Տեսնում եք crossroad անվանումը։ Եթե մտնենք ինչ-որ մեկ այլ բաժին, տեսնենք, որ շատ դեպքերում կարող է այն փոփոխվել անվանումը, տեսնում եք էկրանին ապրանքներ, եւ արդեն head տեգի մեջից դուրս գանք, տեսնում եք մյուս տեգը body, որի մեջ էլ հենց մենք շարունակելու ենք մեր գրառումները եւ հետագա դասի ընթացքում ինչ որ այստեղ ներառենք, մեզ երևալու է հենց browser-ի հիմնական պատուհանի մեջ։ Ավելի մանրամասն body տեգի պարունակության մասին մենք կզրուցենք հաջորդ դասի ընթացքում։ Ամփոփելով այսօրվա դասի ընթացը, մենք ծանոթացանք, թե ինչպես է բացվում կայքը, ինչ է իրենց ներկայացնում DNS server-ը, ծանոթացանք HTML-ի պարունակության հետ, սովորեցինք, թե ինչ բան է տեգը եւ նրա attribute-ները։